Նիկոլ Փաշինյանը հերթական անգամ խայտառակ վարքագիծ է ցուցաբերել, շփվելով քաղաքացիների հետ, եւ հատկանշականն այն է, որ նա հատկապես կանանց հետ շփման ժամանակ հիստերիկանում է, լաչառանում է եւ տղամարդուն եւ ընդհանրապես մարդուն ոչ հարիր եւ ոչ ադեկվատ պահվածք դրսեւորում։ Նա այսօր նաև անդրադարձել է իր քաղաքական ընդդիմախոսներին եւ անձնական վիրավորանքներ հնչեցրել, նաև ընդդիմախոսների ընտանիքի անդամներին է վիրավորել, այսինքն մտել է ընտանիքներ։ Սա մեկ բանի վկայություն է. Նիկոլ Փաշինյանը վախեցած է։ Միայն վախեցած մարդն է այդպես գոռգոռում, լաչառանում եւ ագրեսիվանում։ Նիկոլ Փաշինյանը վախեցած է, նա վախենում է, որ կորցնելու է իշխանությունը, եւ ես մեր ընդդիմադիր գործընկերներին կոչ կանեի չիջնել նրա մակարդակին եւ անձնական վիրավորանքներ չհնչեցնել նրա ընտանիքի անդամների նկատմամբ, այլ բովանդակային դաշտ տեղափոխել, անհրաժեշտության դեպքում նաև, այո, անձամբ Նիկոլ Փաշինյանին քաղաքական չափալախ տալ, բայց չիջնել նրա հիստերիկության հասնող մակարդակին, վիրավորելով ընտանիքի անդամներին։ Նիկոլ Փաշինյանը գնացող է, իսկ մենք մնացող, եւ բոլորը պետք է իմանան, որ իրենց արածների համար պետք է պատասխան տան, եւ դա հատկապես վերաբերում է այն մարդկանց, ովքեր կատարելու են Նիկոլ Փաշինյանի ապօրինի հրահանգները։ Ինչ վերաբերում է քարոզարշավին, ապա մենք այն շարունակում ենք եւ բոլորիս հաջողություն եմ մաղթում, իսկ Նիկոլ Փաշինյանը ինչքան շատ գոռա, այնքան շատ ցույց կտա, որ ինքը վախեցած է եւ հողը իր ոտքերի տակից գնում է։ Առայժմ։